Հանրապետության բոլոր դպրոցներում 12-րդ դասարանցիները մաթեմատիկայի ավարտական քննություն են հանձնում։ Քննությունն անցկացվում է թեստային հարցաշարի միջոցով, որն իր մեջ կարճ պատասխաններից բացի ներառում է նաև խնդիրներ եւ երկար պատասխաններ պարունակող հարցեր։ Քննությունն սկսվել է ուղիղ ժամը 11-ին։ Այսօր պետական ավարտական քննություն են հանձնում 12-րդ A հումանիտար եւ 12-րդ B բնագիտամաթեմատիկական հոսքի աշակերտները։ Ընդհանուր թիվը այսօր հանձնողների դպրոցում 33-ն են։ Միասին են նստում, հանձնում են A-մակարդակը մաթեմատիկայի։ Ալավերդու Ստեփան Շահումյանի անվան համար 5 ավագ դպրոցի 13 աշակերտ մաթեմատիկայի B մակարդակի քննությունը օրերից մարզկենտրոնում են հանձնելու։ Դպրոցի փոխտնօրեն Օլեգ Իգնատենկոն նշում է, որ մինչև հիմա մաթեմատիկայի, ինչպես նաև այլ առարկաների քննությունների ընթացքում քննադատիկներում ծրագրից դուրս կամ աշակերտին ոչ հասկանալի հարցեր չեն եղել։ Թեստերը լինում է, որ ասենք տեխնիկական պահեր են լինում, օրինակ մոտորերս, կարծեմ ֆիզիկայի քննությանը ինչ որ թեստերի համարակալման խնդիր կար, տեխնիկական հարցեր բովանդակությանը չէր վերաբերում, հանձնաժողովը ճշտեց եւ հրահանգ տվեց համապատասխան։ Դիմաց Ատինյանն արդեն հասցրել է ուսումնասիրել ամբողջ հարցաշարը, ասում է դժվար հարցեր կան, բայց անլուծելի չեն եւ այս դեպքում աշակերտից միայն մեծ ուշադրություն է պահանջվում։ Ամբողջը չեմ գրել, երևի ժամանակի մեջ կտեղավորվեմ ամբողջը կավարտեմ։ Ծրագրից դուրս հարցեր չեն եղել, մեծ ծանոթ հարցեր են եղել։ Միասնական քննությունների ժամանակ էլ ծանոթ հարցեր եղել են, դպրոցականում են եղել։ Անճշտություններ չեմ գտել, հարցերը միջին բարդության են, գրելը հնարավոր է։ Բավականաչափ կողմնորոշվում եմ, հիմնականում հանրահաշվի հարցերին եմ հեշտությամբ պատասխանում։ Դա հիմնականում կախված է ընդունակություններից, մի քիչ էլ աշխատասիրություն ու հաջողությունից։ 12-րդցիները հաջորդ քննությունը կհանձնեն հունիսի 18-ին օտար լեզուներից։ Մանեխ Լոպուզյան, Արմեն Հովսեփյան, լուրեր։